Ամենակարող Աստված, Ամենակարող Աստված, ես գիտեմ, որ մեղավոր եմ, ես գիտեմ, որ մեղավոր եմ, զղջում եմ դրա համար, զղջում եմ դրա համար, մեր ինձ խնդրում եմ, մեր ինձ խնդրում եմ, բայց հավատում եմ, բայց հավատում եմ, որ քո որդուն, որ քո որդուն, Տեր Հիսուս փրկչի, Տեր Հիսուս փրկչի, նաև իմ մեղքերի համար ես տվել, նաև իմ մեղքերի համար ես տվել, ես հավատում եմ, ես հավատում եմ, որ խաչի վրա, որ խաչի վրա, նաև իմ համար ես մահացել, նաև իմ համար ես մահացել, ես հավատում եմ, ես հավատում եմ, որ դու հարություն ես առել, որ դու հարություն ես առել, եվ հիմա այստեղ ես քո Սուրբ Հոգով, եվ հիմա այստեղ ես քո Սուրբ Հոգով, Աստծո Հոգի, Աստծո Հոգի, Հիսուս Տիրոջ անունով, Հիսուս Տիրոջ անունով, հրավիրում եմ քեզ, հրավիրում եմ քեզ, մտի իմ սիրտը, մտի իմ սիրտը, եւ հարություն տուր իմ հոգու, եւ հարություն տուր իմ հոգու, դարձի իմ Տերը, դարձի իմ Տերը, եւ իմ Աստվածը, եւ իմ Աստվածը, ես իմ կյանքը, ես իմ կյանքը, քեզ եմ հանձնում, քեզ եմ հանձնում, իմ կամքը, իմ կամքը, հանձնում եմ քեզ, հանձնում եմ քեզ, այսուհետև դու իմ Աստվածն ես, այսուհետև դու իմ Աստվածն ես, դու իմ ծնողն ես, դու իմ ծնողն ես, եւ ես քո զավակը, եւ ես քո զավակը, հավիտյան ինձ հետ եղի, հավիտյան ինձ հետ եղի, եւ ես քեզ հետ, եւ ես քեզ հետ, ամեն,